վարչապետը հայտարարեց, որ կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի հետ կապված չի կարող գնալ Մոսկվա։ Ես ուզում եմ հարցնել, արդյոք իրավիճակը այնպիսին է, որպեսզի այդ այցը չեղարկվեր, և նկատի ունենալով, որ թվերի վարակի թվերի անկում է լինում, և արդյոք այն ժամանակ, երբ պայմանավորվածությունը ձեռք էր բերվել Մոսկվա մեկնելու, իրավիճակը ավելի վատը չէր Հայաստանում։ Նախ անկման հետ համաձայն չեմ, այսօր 500-ից ավել դեպք է եղել, ես չեմ համարում, որ դա անկում է, այսինքն ինչ է, 700-ի հետ համեմատածա անկում, դա անկում չի։ Երկրորդը, իրականում ամբողջ աշխարհում և ամբողջ աշխարհի ղեկավարները այդ խնդրի հետ այսօր առնչվում են, և դուք տեսնում եք, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության ղեկավարը չէ, որ հրաժարվել է մասնակցել, այլ նաև շատ ու շատ երկրների, և գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետությունում ամեն օր բան է փոխվում, և մենք լիահույս ենք, որ նույնիսկ վաղը մենք այդ թվերի հետ կապված անկում կունենանք և լուծում կգտնվի։ Սա է պատասխանը։ Եդինա Ռասիան էր անհանգստությունը հայտնել։ Ռուսաստանյան կողմից առաջարկվել է վարչապետին օդանավակայանում կորոնավիրուսի թեստ հանձնել, նման տեղեկությունը։ Ես չեմ կարող դենց բան ասել, որտեղ նախագահի վարչապետի աշխատակազմն է դրանով զբաղվում, ես նման տեղեկություն չեմ տիրապետում ու չեմ կարող ձեզ պատասխանել, կարծում եմ դա չի կարող որևիցե ձևով պատճառ կամ առիթ հանդիսանալ։